Քո հրաշքն ամեն օր ուղերձների շարք, Աստծու խոսքը և եկեղեցու կարևորությունը։ Մենք մոտենում ենք Աստվածաշնչի «Օրհնությունները քո կյանքում» անվանումը կրող ուղերձների շարքի ավարտին։ Այն նվիրված է YouVersion աստվածաշնչյան հավելվածի Bible.com 1 միլիարդ բաժանորդի սահմանագծի հատման աննախադեպ իրադարձությանը։ Սիրելի՛ բարեկամ, 30-օրյա ուղերձների շարքը շատ քիչ է, որպեսզի տեղավորի Աստվածաշնչի այն բոլոր օրհնությունները, որոնք Աստված է պատրաստել Իր Խոսքը սիրող մարդկանց համար։ Այդ բոլոր օրհնությունները քո կյանքի մեջ ընդունելու համար դու պետք է ամեն օր ընթերցես Սուրբ Գիրքը և պարբերաբար վերընթերցես այն ու մտորես քո սրտին հասու դարձած հավիտենական ճշմարտությունների շուրջ։ Այս ուղերձը նվիրված է մի կարևորագույն ճշմարտության, որը ես ինքս չեմ կարևորել, քանի դեռ Աստված Ինքը չխոսեց իմ սրտին, երբ Աստվածաշնչի մեջ կարդացի հետևյալ տողերը. «Եվ մեր մեկտեղ հավաքվելը զանց չառնենք, ինչպես ոմանց սովորությունն է, այլ միմյանց քաջալերենք և այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտեցել է» Եբրայեցիս 10:25 Մինչ եկեղեցում հավաքվելու կարևորության մասին աստվածաշնչյան այս ճշմարտությանը ծանոթանալը, ես մտածում էի այնպես, ինչպես մեր ազգի ներկայացուցիչների մեծամասնությունն է մտածում։ Ես համոզված էի, որ Աստծուն հավատացող մարդը կարող է իր տանն էլ Աստվածաշունչ կարդալ, աղոթք անել և որ հավաքույթների ու պաշտամունքների մասնակցելը պարտադիր մի բան չէ։ Չէ՞ որ Աստված ամենուր է։ Չէ՞ որ որտեղ երկուսը կամ երեքը հավաքվեն Տեր Հիսուսի անվան շուրջ, Տերը խոստացել է այնտեղ ներկա լինել։ Ուրեմն եկեղեցում երկրպագելու, օրհնաբանելու կամ քարոզ լսելու ու սերտողություններ անելու համար մեկտեղ հավաքվելու որևէ կարիք չկար։ Ես այսպես էի մտածում, քանի դեռ Աստված իմ ուշադրությունը չկենտրոնացրեց վերը բերված աստվածաշնչյան ճշմարտության վրա։ Երբ փորձեցի արագ անցնել այդ հատվածի վրայով, չստացվեց։ Աստված ասես խոսում էր իմ սրտին ասելով, որ եթե հավատում եմ Իրեն, ապա պիտի հավատամ նաև Իր Խոսքի զգուշացմանը, որը կարևորում է մեկտեղ հավաքվելը։ Ինձ մարդը չէր համոզում, որ հակադրվեի կամ տրամաբանական փաստարկներ բերեի։ Աստված էր խոսում իմ սրտին, և ես պետք է կամ մերժեի Նրա խոսքը, կամ խոնարհվեի Նրա առջև ու ընդունեի, որ սխալ եմ մտածել ու տրամաբանել։ Բնականաբար, ես ընդունեցի Տեր Աստծու Խոսքը և Նրա փոխանցած ճշմարտությունը եկեղեցու և մեկտեղ հավաքվելու մասին։ Աստծու համար թանկ ու սիրելի՛ զավակ, համատեղ երկրպագությունը, Աստծու Խոսքի սերտողությունները և մյուս հավատացյալների հետ հաղորդակցությունը հոգևոր կյանքի կենսական կարևորություն ունեցող կողմերից են։ Աստված Իր Խոսքի մեջ ո՛չ միայն հորդորում է չթողնել մեկտեղ հավաքվելը, ինչպես ոմանք սովորություն ունեն, այլև միմյանց քաջալերել ու հորդորել, որպեսզի լրջագույն վերաբերմունք ունենանք եկեղեցու ու մեկտեղ հավաքվելու հանդեպ։ Իսկ դու ընդունո՞ւմ ես Տեր Աստծու այս հորդորը։ Թույլ տալի՞ս ես, որպեսզի Աստծու Խոսքը խոսի քո սրտին և փոխանցի քեզ մյուս հավատացյալների հետ միասին երկրպագելու, աղոթելու, ինչպես նաև իրար քաջալերելու և հավատքի ու հոգևոր աճի մեջ հաստատելու կարևորությունը։ Հիշի՛ր, որ դու Աստծո հրաշքն ես, և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կա՛ս։ Սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։